Հունիսի 9-ին ոստիկանության Վաղարշապատի բաժնում տեղեկություններ էին ստացվել, որ Արմավիրի մարզի Արատաշեն գյուղի իր տանը տնամերձ հողամասում ու օժանդակ շինություններում 44-ամյա մի տղամարդ թմրանյութ է աճեցնում ու պահում։ Նույն օրը բաժնի քրեական հետախույզներն այցելեցին նշված հասցե։ Տղամարդը իրավապահներին հայտնեց, որ տանը պահում է մարիխուաննա, որը պատրաստել է իր մշակած թփերից։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, որի շրջանակներում իրականացվել է տան ու տնամերձ հողամասի զննություն։ Արդյունքում հայտնաբերվել է թափանցիկ տարայով դեղնական աչավուն չորացված, մանրացված զանգված։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։